Իսկ հիմա այն ինչ որ պատմելու եմ, ավելի շատ վերաբերում է մեծահասակներին, չնայած էլի տարբեր կարող է լինել։ Նոր բան չի, բայց հիմա մեծ ալիք է։ Զանգում են, թե իբր ձեր հեռախոսի կարգավորումների հետ խնդիր կա, կամ մենք ուզում ենք ձեր 5G-ն ակտիվացնել, սենց բաներ, իբր օպերատորից են զանգում։ Խնդրում են նորից զանգեն, այս անգամ WhatsApp-ով, հետո խնդրում են share screen անել, ինչ որ կարգավորումներ են անում, բան։ Սովորաբար երբ որ տեսնում են iPhone հեռախոսը, ասում են լավ է ու թռնում են, իրենց Android է պետք։ Եվ ամենավատ սցենարը, երբ որ մարդուն ինչ որ ֆայլ են ուղարկում, ասում են սա ներբեռնի, մի հատ սխմի վրեն եւ այլն, իրականում դա վիրուս է, որը սկսում է փորփրել հեռախոսի մեջ, ման գալ բանկային հավելվածներ, էլեկտրոնային դրամապանակներ, որ բնականաբար փող քաշի, վարկ ձևակերպի եւ այլն։ Կամ փորձում են, եթե ինչ որ տվյալ արդեն մարդուց ունեին, ստանալ SMS-ով կոդը մեկ անգամյա ու քանի որ share screen արած տեսնեն դա։ Ամեն դեպքում մի քանի կարևոր բան, երբեք ձեզ օպերատորը ձեր հեռախոսի մեջ չի փորփրի։ Եթե տենց խնդիր ունենան կամ ձեզ հեռախոսով ձայնով կասեն էս սխմեք, էն սխմեք, որ դուք անեք դա, share screen-ը դա անհնարին բան է, ֆայլ ուղարկելը դա ուղղակի աննկարագրելի չլնող բան է։ Եթե արել եք կամ սովորաբար ձեր ծնողներն են արել ու չեն ջոգել, ինչ են արել, ասեմ։ Եթե տարիքով մարդ ա ու տենց տեխնիկայի մեջ գլուխ չի հանում, ինքը սովորաբար չի էլ հիշում ինչ արել։ Շտապ առաջինը պետք է զանգել բոլոր այն բանկ, էլեկտրոնային դրամապանակներ, որոնք կա հեռախոսի վրա, եւ արգելափակել, որպեսզի վրան բան չձևակերպեն եւ այլն։ Հետո լավ կանեք հեռախոսը բան անեք, որ ասում են սբրոս տաք, գործարանային factory reset անեք, այսինքն զրոյացնեք հեռախոսը, որտեւ եթե մեջը քաշել է ֆայլ, այդ վիրուսը մեջը նստում է, բայց այդ որ անեք, կջնջվի։ Սենց խառը բաներ։